Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին Արմենն է։ Հույսով եմ բոլորդ լավ եք։ Մինչ հաղորդումը սկսելը ես ուզում եմ անդրադառնալ իմ հետևորդների այն հարցին, թե որտեղից կարող են ձեռք բերել ֆալաֆել պատրաստելու ապարատը։ Սիրելիներս, դուք կարող եք ձեռք բերել ինտերնետով։ Ես ձեռք եմ բերել, քանի որ ժամանակին ունեի հայկական խանութ եւ անհրաժեշտություն կար պրոֆեսիոնալ ապարատ ունենալու, ես այնտեղից եմ ձեռք բերել։ Դուք էլ կարող եք ինտերնետի մեջ գրել եւ նույնպես ձեռք բերել։ Իսկ անդրադառնանք այն հարցին, թե այսօր ինչ ենք պատրաստելու, այսօր պատրաստելու ենք ավելուկով ապուր։ Իսկ դուք սիրում եք ավելուկով ապուր։ Սիրելիներս, մի սկսելը ձեզ հիշեցնեմ, որ չմոռանաք, բաժանորդագրվեք, կիսվեք ձեր ընկերների հետ եւ թողեք ձեր մեկնաբանությունը, որպեսզի աջակցեք ալիքի զարգացմանը։ Ավելուկով ապուրի համար մեզ հարկավոր է ոսպ, կարտոֆիլ, կարմիր ոսպ, բլղուր, ավելուկ, սոխ, սխտոր, տոմատի մածուկ, ձիթայուղ եւ ջորացած ռեհան։ Իսկ կանաչիները, սիրելիներս, դուք կարող եք օգտագործել ըստ ճաշակի, եթե ուզում եք թարմ կանաչիներ կարող եք օգտագործել, բայց քանի որ ես ավելուկի համը շատ եմ սիրում եւ չեմ ուզում փոխարինել ուրիշ համերով։ Հիմա սկսենք սոխը կտրատելուց։ Իդեպ սիրելիներս, ասեմ, որ ավելուկը ես բերել եմ Հայաստանից, մայրս թարմ վիճակով գնել է եւ ինքը հյուսել եւ չորացրել է ինձ համար։ Մերսի մամա։ Եվ մի հարց ունեմ ձեզ, իսկ դուք Հայաստանից ինչ եք բերում, քանի որ հիմա այնպես է, որ աշխարհի բոլոր ծայրերում կարող ենք ձեռք բերել մեր հայկական մթերքները, ոչինչի պակաս չունենք, բայց ինձ հետաքրքիր է ամեն դեպքում, երբ որ դուք գնում եք Հայաստանից ինչ եք բերում, կամ ինչ կուզենայիք բերեք Հայաստանին, խնդրում եմ թողեք ձեր մեկնաբանությունները, իսկ ես հաջորդ եթերում կասեմ, էլ ինչ եմ բերում Հայաստանից։ Սկսենք սոխառած անելուց։ Սոխառածին ավելացրեցինք սև պղպեղ, կարմիր պղպեղ եւ տոմատի մածուկ։ Բոլոր մթերքները կխառնենք։ Սիրելիներս, դուք ինքներդ որոշեք մթերքների քանակը, քանի որ բոլորիս ընտանիքները տարբեր են, լինում ենք բազմամարդ, դուք եք որոշում ինչպիսի կաթսայով պատրաստեք, այնպես որ քանակը դուք որոշեք, որ մթերքից ինչքան պետք է ավելացնեք։ Բոլոր մթերքները կխառնենք իրար, կթողնենք միայն ռեհանը եւ սխտորը վերջում։ Ահա, կավելացնենք ջուրը։ Կավելացնենք նորից մի քիչ ջուր։ Սպասենք մինչև կեփի։ Ավելացնենք աղը, նույնպես ըստ ճաշակի։ Մեր ապուրը արդեն 5 րոպեից պատրաստ կլինի։ Ավելացնենք ռեհանը, մի քիչ, շատ չէ, ըստ ճաշակի։ Եվ ամենավերջում անջատելուց հետո կավելացնենք սխտորը։ Վերջ, ահա, մեր տաք ապուրը պատրաստ է, անջատեցի, 4-ից 5 պճեղ սխտոր եմ լցնում, քանի որ սխտորի համը ես շատ եմ սիրում ավելուկի հետ, այդ պատճառով շատ եմ գցում սխտորի մեջը։
Տեսեք ինչ համեղ ապուր է ստացվել ավելուկով եւ ոսպով։ Մի տեսեք սիրելիներս, ինչ լավ ապուր է ստացվել մեզ մոտ։ Հոտը անմահական, համը անմահական, փորձեք ինքներդ անպայման։ Եվ իհարկե սիրելիներս, չմոռանա բաժանորդագրվել իմ էջին, կիսվեք ձեր ընկերների հետ եւ թողեք ձեր մեկնաբանությունը։ Շատ շնորհակալ եմ ինձ հետ գտնվելու համար։ Ձեզ հետ Արմենն էր, կհանդիպենք։